Բարև ձեզ, Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Պետդեպը ծաղրել է Ռուսաստանին։ Բայդենի ընտանիքը հնարավոր է մինչև 30 միլիոն դոլար է ստացել արտասահմանցիներից։ Ադրբեջանը կրկին կրակել է երասխի գործարանի ուղղությամբ։ Լեռնային Ղարաբաղում այժմ հումանիտար իրավիճակը ծայրահեղլարված է, Բաքուն էթնիկ զտման քաղաքականություն է վարում։ Ռուսաստանի դեսպանին բողոքի նոտա են հղել։ Մեծ հավանականությամբ Կախովկայի ամբարտակի փլուզումը տեղի է ունեցել ռուսների կողմից տեղադրված պայթուցիկներով։ Ամերիկացի հայտնի վերլուծաբան Մայքլ Ռուբինը Ջո Բայդենի վարչակազմին կոչ է անում չեղյալ համարել ազատության աջակցման ակտի 907-րդ լրացումից հրաժարումը և անհապաղ դադարեցնել բոլոր տեսակի ռազմական և ոչ մարդասիրական օգնությունը Ադրբեջանին։ Այլապես դա կնշանակի, որ նախագահ Բայդենը և պետքարտուղար Էնտոնի Բլինքենը շահագրգռված չեն պաշտպանել ամերիկյան շահերը, ամերիկացիների կյանքը կամ ենթարկվել ամերիկյան օրենքներին։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը պատասխանել է ռուսական ռադվամիջոցների հրապարակումներին, թե Վաշինգտոնն իբր ճնշում է գործադրում Լեռնային Ղարաբաղի հայության վրա, ստիպելով ամերիկյան միջնորդության բանակցել Ադրբեջանի հետ երրորդ երկրում։ Ինչպես հայտնի է, Ռուսաստանը ունի ապատեղեկատվություն տարածելու մեծ պատմություն։ Հետևողականորեն պնդել ենք, որ տարածաշրջանում խաղաղությունը պետք է ներառի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների պաշտպանությունը և անվտանգության ապահովումը։ Մենք ողջունենք ցանկացած երկխոսություն, որը նպաստում է դրան, ասել են Պետդեպից։ Բայդենի ընտանիքը հնարավոր է մինչև 30 միլիոն դոլար է ստացել արտասահմանցիներից։ Նախագահ Ջո Բայդենի ընտանիքը հնարավոր է մինչև 30 միլիոն դոլար է ստացել արտասահմանցիներից։ Այդ գումարը եռապատկվել է այն գնահատականից, որը տրվել է ի սկզբանե։ Այս մասին Fox News-ին տված հարցազրույցում հայտարարել է ներկայացուցիչների պալատի վերահսկողության հանձնաժողովի նախագահ Ջեյմս Քոմարը։ Այս շաբաթ ավելի վաղ սենատոր Չակ Գրասլինել հայտարարել է, թե ուկրաինական Բուրիզմա ընկերության գործադիր տնօրենը Բայդենի որդուն կաշառք է տվել։ Նա 17-րդ հոսազրույցները պահպանել էր որպես իր ապահովություն։ Գրասլին նշել էր, թե հեռախոսազրույցներից 15-ը եղել են Հանթեր Բայդենի, 2-ը Ջո Բայդենի հետ։ Քոմարը նշել է, թե այդ ժամանակ փոխնախագահի պաշտոնը զբաղեցնող Ջո Բայդենը միջնորդել է, որ Բուրիզման Հանթերին վարձվի։ Քոմարը պատմել է, որ Բայդենի ընտանիքի հնարավոր կոռուպցիոն սխեմաների մասին տեղեկատվության աղբյուրը հետաքննությունների դաշնային բյուրոյի ամենաբարձր վարձատրվող և ամենահուսալի աղբյուրն է, որը ծառայության համար հատուկ ծառայությունից ստացել է ավելի քան 200,000 դոլար։ Կոնգրեսականի խոսքով ներկա պահին առկա են մեծ թվով բանկային գրառումների ապացույցներ, որոնց համաձայն պետության ղեկավարի ընտանիքը ստացել է 10 միլիոն դոլար։ Սակայն մոտ ժամանակներս փաստաթղթերի հետագա ուսումնասիրությամբ այդ թիվը կարող է եռապատկվել։ Միևնույն ժամանակ Քոմարը, վկայակոչելով ABI-ի աղբյուրները, նշել է, որ ամերիկյան իշխանություններին հրահանգվել է հեռանալ Բայդենի ընտանիքի խախտումների հետ կապված հետաքննությունից։ Անցած շաբաթ Քոմարն ու իր թիմը հրապարակել էին Բայդեն ընտանիքի ֆինանսական մուտքերի մասին զեկույցը, նշել, որ փոխնախագահի պաշտոնում գրեթե 20 ընկերություններ փոխկապակցված են եղել նրա ընտանիքի անդամների հետ, կորպորատիվ բարդ կառուցվածք ապահովելու և գումարների շարժը աննկատ իրականացնելու համար։ Հունիսի 12-ին կոնգրեսական Ռանի Ջաքսոնը հայտարարեց, թե Բայդենը դարի հանցագործություն է կատարել։ Ջո Բայդենին և նրա որդուն կաշառքի մեջ մեղադրել էր նաև նախկին նախագահ Դոնալդ Թրամփը։ Նա նշել էր, թե չի հանգստանա, քանի դեռ Բայդենին ցույց չի տվել ելքի դուրը Սպիտակ տնից։ Հանթեր Բայդենը ի դեպ անձամբ հոր մամուլի քարտուղարին հրահանգներ տվել, թե ինչպես պատասխանի Բուրիզմայի հետ իր կապերի մասին Սին հարցերին։ Միացյալ Նահանգները կարող է մեղմացնել Իրանի դեմ պատժամիջոցները միջուկային ծրագրի սահմանափակման դիմաց։ Այս պահին ընթացող գաղտնի բանակցությունների արդյունքում Վաշինգտոնը ցանկանում է, որպեսզի Իրանը հրաժարվի իր միջուկային օբյեկտներում նոր առավել ժամանակակից ցենտրիֆուգների տեղադրումից և սերտորեն համագործակցի ատոմային էներգիայի միջազգային գործակալության հետ։ Դիմանագետները նշել են, Ամերիկայի նպատակն է, որ Իրանի կողմից ուրանի հարստացման մակարդակը չգերազանցի 60%։ Դրա դիմաց Վաշինգտոնը պատրաստ է վերացնել իրանական նավթի արտահանման վրա սահմանված պատժամիջոցները, ինչպես նաև ապասարեցնել օտարերկրյա բանկերում գտնվող իրանական ֆինանսական միջոցները։ Իրանի հետ հարաբերություններին անդրադարձել է նաև Պետդեպի պաշտոնական ներկայացուցիչը, նշելով, որ Թեհրանից Վաշինգտոնի հիմնական ակնկալիքները 4-ն են. նվազեցնել միջուկային ծրագրի շուրջ լարվածությունը, չափակայունացնել տարածաշրջանը,
դադարեցնել Ռուսաստանին ցուցաբերվող աջակցությունը եւ ազատ արձակել Իրանական բանտերում գտնվող ամերիկացիներին։ Կոնգրեսի հանրապետական եւ դեմոկրատական անդամները օրենսդրություն են ներկայացրել, որը թույլ կտա Ուկրաինային ավելի հեշտ ֆինանսավորել Ռուսաստանի դեմ պայքարը, օգտագործելով արգրավված եւ սառեցված ռուսական ակտիվները։ Կոնգրեսը հաստատել է ավելի քան 100 միլիարդ դոլարի ռազմական, հումանիտար ու տնտեսական օգնություն Ուկրաինային 2022 թվականի փետրվարին Ռուսաստանի հատուկ ռազմական գործողության սկսելուց հետո, թեև երկու կուսակցությունների առաջնորդները ընդդում են, որ ամերիկյան աջակցությունը Կիևի կառավարությանը մնում է ամուր, կոնգրեսի որոշ անդամներ կասկածի տակ են դրել, թե որքան երկար է այդ օգնություն մակարդակը կարող շարունակվել պետական ծախսերը կրճատելու կոչերի ֆոնին։ Օրինագծի համահեղինակներն ասել են, որ իրենց նպատակն է ապահովել, որ Մոսկվան վճարի ներխուժման հետևանքով պատճառված վնասի համար, այլ ոչ թե ամերիկյան հարկատունները։ Ամերիկյան մի շարք կառավարական հաստատությունները ենթարկվել են մասշտաբային կիբերգրոհի, ենթակառուցվածքային և կիբերամտանգության ապահովման գործակալության տնօրենի գործադիր օգնական Էրիկ Գոլդստինի գերատեսչությունը օգնություն է ցուցաբերում մի քանի դաշնային գործակալությունների, որոնք ենթարկվել են գրոհի։ Ներկապահին հայտնի չէ, թե ովքեր են գրոհի պատասխանատու ցանցայինները և ինչ հաստատություններ են ենթարկվել գրոհին։ Նշվել է, որ գրոհը կազմակերպել է լայնորեն կիրառվող ծրագրային ապահովման խոցելիության օգտագործմամբ։ Նշվել, որ երկու շաբաթ առաջ խոշոր ցանցայինային գրոհ է իրականացվել ամերիկյան համասարանների և կառավարման կազմակերպությունների դեմ։ Կիբերգրոհների մասին տեղեկացրել էին Ջան Հապքինսի համասարանը և 26 ուսումնական հաստատություն Ջորջիա նահանգում։ Թշիրային մեղադրանքի առաջադրվել։ Դաշնային մեծ ջյուրին մեղադրանքներ է առաջադրել Ազգային գվարդիայի ռազմաօթային ուժերի նախկին զինծառայողին, որը մեղադրվում է ռազմական հետախուզության գերգախնի տվյալների խոշոր արտահոսքի մեջ։ 21-ամյա Ջակ Դագլս Թշերային ազգային անվտանգությանը վերաբերող տեղեկատվության կանխամտածված պահման 6 դրվագով մեղադրանք է առաջադրվել։ Ամեն մեղադրանքը ենթադրում է 10 տարվա ազատազրկման և 250 000 դոլարի տուգանքի։ Թշերան պատմության ամենախոշոր արտահոսքներից մեկն էր կազմակերպել համացանցում տարածելով ուկրաինական պատերազմի մասին բազմաթիվ փաստաթղթեր։ Կասկածյալը ձերբակալվել էր Մասաչուսեթս նահանգի Նորթ Դեյթոն քաղաքում իրականացված հատուկ գործողության ընթացքում։ Հաղորդվում է, որ նա ոստիկաններին հանձնվել է առանձնդիմադրության։ Գիելանդը երեկ տեղեկացրել է, որ ձերբակալվածին մեղադրանք է առաջադրվելու ազգային պաշտպանությանն առնչվող գախնի տվյալների ապօրինի ձերբերման և հրապարակման համար։ Wikileaks-ից հետո ամերիկյան փաստաթղթերի ամենածավալուն արտահոսքի ենթադրյալ կազմակերպի ըստ մի շարք լրատվամիջոցների, վիդեոխաղերի երկրպագուների շրջանում հայտնի Discord սոցիալական ցանցի մասնավոր չաթի խմբի ղեկավարն է։ Մի շարք լրատվամիջոցներ պարզել են, որ Շերան հենց այդ սոցիալական ցանցի հարթակում է հրապարակել Պենտագոնի հարյուրավոր գաղտնի փաստաթղթերը, այդ թվում ներկայացուցիչներ կան նաև Ռուսաստանից և Ուկրաինայից։ Վերջին տասնամյակի ընթացքում ամերիկյան գաղտնի փաստաթղթերի ամենածավալուն արտահոսքը թեև սենսացիաներ և սկանդալներ չի հարուցել, այդուհանդերձ դրանցում զգայուն քննարկումների սղագրություններ են, քարտեզներ, լուսանկարներ և զեկույցներ, որոնց մեծ մասը վերաբերում է ռուս-ուկրաինական պատերազմին։ Փաստաթղթերը մասնավորապես բացահայտում են հակահարցակողական նախապատրաստվող ուկրաինական ստորաբաժանումների խոցելի վիճակը, սպառազինության սղությունը, պատերազմող կողմերի կորուստները, ինչը Կիևն ու Մոսկվան թաքցնում են։ Ոստիկանները Diamond Bar-ում սպանության կասկածյալին ձերբակալել են Ջան Ուեյնի անվան օդանավակայանում։ Դաունի 32-ամյա բնակի Սերջան Նալդոքենը ձերբակալվել է 12 ժամ անց այն բանից հետո, երբ մի կնոջ դի էին գտել թիվ 60 մայրուղու մայթի վրա։ Սպանվածը Դաունի 56-ամյա բնակչուհի էր։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանություններ գտել դին, արձանագրել, որ մահը սպանության հետևանք է և սկսել էին կասկածյալի որոնումները։ Նալդոքենին գտել էին Orange County օդանավակայանում ձերբակալել և տեղափոխել Los Angeles County շերիֆի մեկուսարան, նրա համար 2 միլիոն դոլար գրավ է նշանակվել։
Ոստիկանությունը որոնում է 4 կասկածյալների, որոնք մեքենա էին առևանգել Վրայերթի ենթարկել 13-ամյա դեռահասի և փախոստի դեմել։ Լոս Անջելեսի ոստիկանության փոխանցումը դեպքը տեղի ունեցել մայիսի 16-ի երեկոյան։ 4 անձին առևանգել էին Kia Magnis-ի մեքենան, վարելիս մեքենան կորցրել էր կառավարումը, հարվածել հեծանի վարող տղային, որը ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել էր հիվանդանոց։ Մեքենան ավելի ուշ հայտնաբերել էին լքված։ Ըստ իրավապահների, կասկածյալները լատինաամերիկացիներ են, 18-ից 20 տարեկան։ Տեքստիլի և կտորի արտադրության բազմաթիվ ձեռնարկություններ են տուժել Downtown Los Angeles-ի խոշոր հրդեհի հետևանքով։ Հրդեհը բռնկվել է 3 9-րդ և San Pedro փողոցների խաչմերուկում։ Մոտ 120 հրշեջներ կարողացել են 1 ժամում մարել կրակը։ Մինչև այսօր առավոտյան տարածքը փակ է եղել քննության և հրդեհի հետևանքների վերացման համար։ Պտահոմ, Տեքսաս և Օկլահոմա նահանգներում։ Տեքսաս նահանգի Փերիթեն քաղաքում պտտահողմի պատճառով մահացել է 3 տուժել 100 մարդ։ Փերիթենում ավերվել է նաև մոտ 200 տներ և հեռահաղորդակցությունների աշտարակը։ Նկատվել են էլեկտրականության մատակարարման խափանումներ։ Այս առնչությամբ տեղի հիվանդանոցի ներկայացուցիչը հեռուստաալիքին ասել է, որ հաստատությունը ստիպված է աշխատել էլեկտրագեներատորների օգնությամբ։ Փերիթենն ունի շուրջ 8000 բնակիչ։ Տեղի հիվանդանոցը հայտնել է, որ բժիշկները ստիպված են եղել գեներատորների ապահովված էլեկտրականությամբ վիրահատություններ կատարել, քանի որ պտտահողմի պատճառով զրկվել են էլեկտրական հոսանքից։ Քաղաքի հրշեջ ծառայության ղեկավարը հաստատել է 3 մարդու մահը, նշել, որ 100 անձինք էլ տեղափոխվել են հիվանդանոցներ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքների պատճառով։ Մի քանիսի առողջական վիճակը ծայրահեղ ծանր է գնահատվում։ Տեքսասի նահանգապետ Գրեգ Աբոթը հայտարարել է, թե բացազատում է արձագանքման կրիտիկական կարևոր ռեսուրսները պտտահողմից տուժած տեքսասցիներին աջակցելու համար։ Գործարկվել են ջրամատակարարման և ինժեներական հաղորդակցության ծրագրերը։ Նահանգապետը կոչ արել բոլորին լսել իշխանությունների հրահանգները, կատարել բոլոր նախազգուշական միջոցառումները, որ պաշտպանեն իրենց։ Ուժգին հողմերի պատճառով Տեքսաս, Ֆլորիդա, Օկլահոմա և Ալաբամա նահանգներում 260,000-ից ավելի տուն և ձեռնարկություն մնացել են առանց էլեկտրականության։ 3 ստացվել է փոթորկի վերաբերյալ 185 հաղորդում, այդ թվում պտտահողմի մասին 7 հաղորդում Օկլահոմա, Տեքսաս և Միշիգան նահանգներում, եւս 1 մարդ զոհվել է Ֆլորիդայի Էսքամբիա քաունթիում։ Առաջիկա օրերին պտտահողմի վտանգ կա Տեքսաս և Լուիզիանա նահանգներում։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան և Facebook-յան էջերին իրադարձությունների կիզակետում լինելու համար։Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental, 818-455-5000, իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշար ընդամենը 1 օրում All on 4 մեթոդով, 818-455-5000, Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ, կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ և հմուտ մասնագետներ, բազմալեզու ենք, Alpha One Dental, 818-455-5000 Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։
Ռոմի կանոնադրությունն առաջիկայում կներկայացվի ազգային ժողով վավերացման համար։ Հայաստանի սահմանադրական դատարանը մարտի 24-ին հայտնել է, որ միջազգային դատարանի Ռոմի կանոնադրությունը համապատասխանում է Հայաստանի սահմանադրությանը։ Մինչ այդ միջազգային քրեական դատարանը Ռուսաստանի նախագահին ձերբակալելու հրաման տվեց։ Սրան էլ հաջորդեցին միջազգային իրավունքի մասնագետների պնդումները, թե Ռոմի կանոնադրությանը միանալու դեպքում Հայաստանը ստիպված կլինի ձերբակալել Ռուսաստանի նախագահին։ Հայաստանի կառավարությունից առայժմ չեն պարզաբանում, արդյոք Հայաստանը վերապահումներով կմիանա միջազգային համաձայնագրին։ Հստակ չէ նաև իշխող ուժը կոպք քվեարկի Երևանի միջազգային քրեական դատարանի կանոնադրությանը միանալու նախաձեռնությանը։ Ռուսաստանի դեսպանի հետ հանդիպմանը ներկայացվել է Հայաստանի խիստ դժգոհությունը Հակարիի կամրջի մոտ ռուս խաղապահների ներգրավվածությամբ տեղի ունեցած միջադեպի կապակցությամբ։ Տեղեկացնում են արտգործնախարարությունից, պատասխանելով ազատության հարցերին. Արդյոք դեսպանի այցը կապված էր Լաչինի միջանցքում երեկվա դեպքերի հետ և Մոսկվային բողոքի նոտա հղվել է, կոչ է արվել ձեռնարկել բոլոր անհրաժեշտ քայլերը միջադեպի հանգամանքները պարզելու և իրավիճակը շտկելու ուղղությամբ, հայտնում է արտգործնախարարությունը։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանատան պաշտոնական կայքում Սերգեյ Կապիրկինի այսօրվա հանդիպման մասին որևէ հաղորդագրություն չկա։ Հակարիի կամրջի ուղղությամբ ադրբեջանցիների առաջխաղացման փորձը կանխելու մասին հաղորդած ԱԱՑ-ն երեք պնդեց։ Ադրբեջանցիները փորձել են դրոշ տեղադրել Հայաստանի տարածքում։ Կամրջին ադրբեջանական դրոշի տեղակայման տեսանյութից ենթադրվում է, որ գործընթացը հսկել են ռուս խաղապահները մի դեպքում բառացիորեն կենդանի պատկազմելով։ Այսօր ժամը 10-ին Ադրբեջանի զինուժի ստորաբաժանումները տարբեր դրամաչափի իրաձգային զենքերից կրակ են բացել երասխու մոտաերկրյա ներդրումների միջոցով կառուցվող մետալուրգիական գործարանի ուղղությամբ, հաղորդում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Մանրամասներ հաղորդագրությունում նշված չեն։ Երկու օր առաջ երասխում կառուցվող գործարանի ուղղությամբ ադրբեջանցիների կրակոցներից Հնդկաստանի երկու քաղաքացի է վիրավորվել։ Այդ կապակցությամբ երասխ են այցելել Եվրամիության դիտորդական առաքելությունը, Հայաստանում 4 տասնյակ երկրների դեսպաններ և ռազմական կցորդներ։ Ամերիկյան կապիտալի մասնակցությամբ կառուցվող գործարանի գնդակոծության կապակցությամբ մտահոգություն է հայտնել Պետդեպարտամենտը։ Լեռնային Ղարաբաղում այժմ հումանիտար իրավիճակը ծայրահեղ լարված է, Բաքուն էթնիկ զտման քաղաքականություն է վարում։ Լեռնային Ղարաբաղում այժմ հումանիտար իրավիճակը ծայրահեղ լարված է, այսօր հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Երեկվանից ամբողջությամբ փակ է Արցախը Հայաստանին կապող ճանապարհը, չեն տեղափոխվում անգամ ծանր հիվանդները։ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքում ապօրինի անցակետի տեղադրումը Լեռնային Ղարաբաղին էլեկտրական էներգիայի և բնական գազի մատակարարումների արգելափակումը, որ նստեյության շարունակվում է 6 ամիս, ծայրահեղ կերպով սրել են հումանիտար իրավիճակը Լեռնային Ղարաբաղում, ու եթե նախորդ ամսվա ընթացքում քարոզչական նպատակներով Ադրբեջանը որոշ անցանելիություն էր ապահովում Լաչինի միջանցքով Կարմիր խաչի և ռուս խաղաղապահների միջոցով, Երևանից զրոյացվել է այդ անցանելիությունը նույնպես, կառավարությանն այսօրվա նիստում նշել է Փաշինյանը։ Ըստ վարչապետի, Ադրբեջանի վերջին գործողությունները հիմնավորում են Հայաստանի մտավախությունները, որ Բաքուն Ղարաբաղում վարում է էթնիկ զտման քաղաքականություն, չնայած տվյալ դեպքում խոսքը ոչ թե մտավախության մասին է, այլ արդեն գործողությունների մեկնարկի։ Էլ ինչպես է լինում էթնիկ զտումը, արգելակվում է Լեռնային Ղարաբաղի հայերի սննդի, գազի, էլեկտրական էներգիայի մատակարարումը, գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող քաղաքացիները թիրախավորվում են կրակահերթերով։ Արցախի պետական համակարգը Երևանից ամբողջապես անցել է խնայողության ռեժիմի։ Ֆեյսբուքյան ուղիղ եթերում հայտարարել է Արցախի պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը։ Նա նախիշեցրել է, որ Երևանից Ադրբեջանն ամբողջությամբ արգելափակել է Արցախը Հայաստանին կապող ճանապարհը, դադարեցված են ինչպես ռուսական խաղաղապահ ուժերի կողմից իրականացվող հումանիտար բեռնափոխադրումները, այնպես էլ հիվանդներին պատշաճ բուժօգնություն ապահովելու նպատակով Կարմիր խաչի միջազգային կազմակերպության միջոցով նրանց Հայաստանի Հանրապետություն տեղափոխելու գործընթացը։ Այս հանգամանքը հաշվի առնելով պետական համակարգը Երևանից ամբողջապես անցեկացվել խնայողության ռեժիմի, հանրային սպասարկումն ապահովող ծառայություններին տրվել են համապատասխան հանձնարարություններ, կիրառվում են սահմանափակումներ։ Նկատի ունենալով իրավիճակը, գործող մոտեցումներում արագորեն կատարել ենք վերանայումներ, ասել է պետնախարարը։ Հակակոռուպցիոն դատարանը 2 ամսով կալանավորեց Հանրապետական կուսակցության փոխնախագահ, կրթության նախկին նախարար Արմեն Աշոտյանին,
բավարարելով քնչական կոմիտեի միջնորդությունը։ Հաշոտյանը մեղադրվում է փողերի լվացումը, վստահված զգույքը հափշտակելը, պաշտոնական լիազորություններն անցնելը կազմակերպելու համար։ Մեղքը չի ընդունում ու դեռ անցած նոյեմբերին է ազատության հետ զրույցում շինծու որակել մեղադրանքը։ Գործն առնչվում է տարիներ առաջ Երևանի պետական բժշկական համալսարանի Անգլիան տների գործարքին։ Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին էր, երբ համալսարանը մի քանի սենյակներ էր գնել դաշնակցական իշխան Սաղաթելյանի մերձավորներին պատկանող Սևանի ծովասար հյուրանոցից։ Իրավապահները պնդում են, որ անօրինական այս գործարքով համալսարանին պատճառվել են մոտ 40 միլիոն դրամի վնաս։ Այս դրվագից բացի, ըստ մեղադրանքի, Սերժ Սարգսյանի թիմակիցը կազմակերպել է ավելի քան 185 միլիոն դրամի հափշտակությունը։ Մեղադրանքը հաստատվելու դեպքում Աշոտյանին սպառնում է մինչև 12 տարի ազատազրկում։ Կանադայի Մանիտոբա նահանգում Բեռնատարը բախվել է ավտոբուսի, որում հիմնականում տարեց մարդիկ են գտնվել, վթարի հետևանքով առնվազն 15 մարդ է մահացել։ Ավտոբուսի 25 ուղևորները մեկնում էին Կարբերի քաղաքում գտնվող խաղատներից մեկը, 10 մարդ հոսպիտալացվել է։ Ոստիկանությունը հայտնել է, որ երկու մեքենաների վարորդներն էլ ողջ են մնացել, սակայն հրաժարվել են նշել վթարի մեղավորներին։ Կանադայի վարչապետ Ջասթին Թրուդոն Թվիտերում գրառմամբ իշտ ցավակցությունն է հայտնել զոհերի ընտանիքներին։ Մեծ հավանականությամբ Կախովկայի ամբարտակի փլուզումը տեղի ունեցել ռուսների կողմից տեղադրված պայթուցիկներով։ Դիտենք Դավիթ Խուլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Մեծ հավանականությամբ Կախովկայի ամբարտակի փլուզումը տեղի է ունեցել ռուսների կողմից տեղադրված պայթուցիկներով։ Նախնական եզրակացության մեջ ասել է իրավական փորձագետների խումբը, որն օգնում է Ուկրաինայի դատախազներին հետաքննության գործում։ Ուկրաինան հետաքննում է պայթյունը որպես ռազմական հանցագործություն և շրջակա միջավայրի հնարավոր հանցավոր ոչնչացում կամ էկոցիդ։ Իրավապաշտպան իրավաբանական ընկերության փորձագետները հունիսի 10-ից 11-ը այցելել են Խերսոնի մարզ Ուկրաինայի գլխավոր դատախազի և միջազգային քրեական դատարանի թիմի հետ։ Ապացույցներն ու վերլուծությունը հասանելի տեղեկատվության, որը ներառում է սեյսմիկ սենսորներ և քննարկումները բարձրակարգ փորձագետների հետ, ցույց է տալիս, որ մեծ հավանականություն կա, որ ոչնչացման պատճառը հանդիսացել ամբարտակի կառուցվածքի կրիտիկական կետում նախապես տեղադրված պայթուցիկները։ Reuters-ը գրել է, որ տեսել է իրավաբանական ընկերության թիմի նախնական եզրակացությունները։ Իրավաբան Յուսուֆ Սայեդ Խանը, որը մասնակցել է Խերսոնում դաշնային առաքելությանը, ասել է, որ այն բացահայտումը, թե ամբարտակը պայթեցրել է նախապես տեղադրված պայթուցիկներով ռուսական կողմը, 80%-ից և ավելի հաստատուն է։ Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսեյ Ռեզնիկովի խոսքով, Կիևն ակնկալում է, որ դաշնային երկրի անդամակցության հարցը պարզ կդառնա Վիլնյուսում կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովում։ Ինչպես Ռեզնիկովն է ասում, այժմ Ուկրաինան ՆԱՏՕ-ի արևելյան թևի դերում է, որը պաշտպանում է ժողովրդավարական քաղաքակիրթ Եվրոպան բարբարոս Ռուսաստանից, իսկ Ուկրաինայի համար Եվրոպայի պաշտպանությունը պարզապես վերացական հասկացություն չէ։ Ուկրաինայի պաշտպանության նախարարի խոսքով, այժմ ողջ երկիրը սպասում է հստակությանը, թե երբ և ինչպես Ուկրաինան կդառնա դաշինքի լիիրավանդամ։ Արևմտյան երկրները հակահարցակմանը մասնակցելու համար գրեթե 60,000 ուկրաինացի զինվոր են պատրաստել։ Բրյուսելում Ռամշտայնի ձևաչափով հանդիպմանն ասել է Միացյալ Նահանգների զինված ուժերի շտաբի պետերի Միացյալ Կոմիտեի նախագահ գեներալ Մարկ Միլին։ Նրա կարծիքով հակահարցակումը ծանր է լինելու և կարող է տևել ամիսներ։ Կիևի մարզում ռուսական օկուպանտների հրթիռային հարվածի հետևանքով ավերվել են մասնավոր տներ, կան տուժածներ։ Կիևի մարզի ոստիկանության պետ Անդրեյ Նեբիտովը հայտնել է, թե հրթիռային հարվածի հետևանքով Կիևչինայի շրջանից մեկում վնասվել են մասնավոր տներ, հրդեհ է սկսվել, կան տուժածներ։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 218,400 ռուս զինվորի։ Արգենտինական ավիաընկերության բորդ ուղեկցորդուին ձերբակալվել է Ռում տեղադրելու սպառնալիքի համար։ Կինը հույս ուներ այս կերպ կանխել իր նախկին ընկերոջը նոր սիրու հետ Մայամի թռչել։ Դանիելա Կարբոնն հայտարարել է Ռումբի տեղադրման մասին անմիջապես ինքնաթիռի թռիչքից առաջ Արգենտինայի մայրաքաղաք Բուենոս Այրեսից Մայամի։ Նա դրա համար օգտագործել է դստեր բջջային հեռախոսը և ձայնի աղավաղման ծրագիր։ Ինքնաթիռի 270 ուղևորներ ստիպված են եղել տարհանվել ինքնաթիռից։ Կարբոնեի նախկին ընկերը, որը հայտնի է որպես Փիչո, և նրան ներկայիս ընկերուհին նույնպես աշխատել են որպես բորդ ուղեկցորդներ։ Տղամարդը Թուրքիայում փորձել է բռնել հավի ճտին իր տան տարածքում և
պատահմամբ նկուղում թունել է հայտնաբերել, որը տարել է դեպի լքված ստորգետնյա քաղաք, որտեղ մի ժամանակ ապրել է 20,000 մարդ։ 1960-ականներին թուրքը քանդել էր նկուղի պատը և հայտնաբերել թունելը, որը տանում էր դեպի հին Էլենգուբու քաղաք, որն այսօր հայտնի է որպես Դերինքույու։ Դերինքույուն գտնվում է ավելի քան 85 մետր խորության վրա, Կապադովկիայում և ամենամեծ պեղված ստորգետնյա քաղաքն է աշխարհում։ Ստորգետնյա քաղաքի ներսում հետազոտողներն հայտնաբերել են թունելի 18 մակարդակներ, որոնցում գտնվել են բնակարաններ, 4 մթերքների պահեսներ, անասնագոմեր, դպրոցներ, անգամ ժամատուն։ Քաղաքը նաև ունեցել է օդափոխման համակարգ, որը նրա բնակիչներին ապահովել է թարմ օդի և ջրի մշտական հոսքով։ Քաղաքի կառուցման ստույգ ժամանակը հանելուկ է, բայց հնագույն գրերը թվագրված Քրիստոսից առաջ 370 թվականով վկայում են Դերինքույու գոյության մասին։ Կոլումբիացի երեխաների կյանքին դեռ վտանգ է սպառնում։ Կոլումբիայի ջունգլիներում ավիավթարից հետո 40 օր անհետ կորած երեխաների առողջական վիճակը բարելավվում է, սակայն նրանց կյանքը դեռ վտանգի տակ է։ Այս մասին հինգշաբթի օրը հայտնել է զինվորական հոսպիտալի ներկայացուցիչը, որտեղ գտնվում են անչափահասները։ Վարակիչ տեսանկյունից նրանք դեռևս համարվում են բարձր ռիսկային գոտում սննդային անբավարարության պատճառով։ Վարակիչ պաթոլոգիաների բուժումը, որոնք բնորոշ են նրանց անբարենպաստ պայմաններին, շարունակվում են, ասվում է հաղորդագրության մեջ։ Միաժամանակ հիվանդանոցից նշել են, որ բոլոր 4 երեխաների վիճակը բարելավվում է։ Միջարարկայական թիմի բժիշկների կողմից նշանակված ընթացակարգը հանգեցրել է կենսաքիմիական պրոֆիլների կայունացմանն ու բարելավմանը, ասվում է հայտարարության մեջ։ Cessna 206 ինքնաթիռը, որում գտնվել է 7 մարդ, այդ թվում 4 երեխա, դադարեցրել է հաղորդակցությունը մայիսի 1-ից։ Մայիսի 15-ին զինվորականները ջունգլիներում հայտնաբերել էին ինքնաթիռը և 3 մեծահասակների դիերը։ Հունիսի 9-ին Կոլումբիայի նախագահ Գուստավո Պետրոն հայտարարեց կենդանի երեխաների հայտնաբերման մասին, նրանցից ամենափոքրը ավիավթարի ժամանակ եղել է 11 ամսական, ամենամեծը 13 տարեկան։ Երեխաները ջունգլիներում 40 օր կարողացել են ողջ մնալ, շնորհիվ այն բանի, որ 13-ամյա ավագ քույրն օգտագործել է ողջ մնալու խաղերի ընթացքում ձեռք բերված հմտությունները։ Նրանց մորաքույրը պատմել է, որ դեռահասը և 9 ամսյա երեխան, նախքան այս վթարը, հաճախ խաղեր են խաղում, ճամբարներ պատրաստելով։ Վթարից հետո ավագ քույրը, ինչպես խաղում, վրաններ է պատրաստել, օգտագործելով մազակալներ։ Բացի այդ, աղջիկն իմացել է, թե որ մրգերը կարելի է ուտել, իսկ որոնք թունավոր են։ Նա նաև իմացել է, թե ինչպես է հարկավոր հոգ տանել նորածին երեխայի համար։ Երեխաները Հույի Տոտո բնիկ ժողովրդի ներկայացուցիչներ են։ Այսօր այսքանն էինք նախատեսել։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան ու Facebook-յան էջերին իրադարձությունների կիզակետում լինելու համար։